չկա գետ մի մարդ, որ անցած չլինի փորձություններով։ Այ սա է ընկած բոլոր փորձությունների հիմքը։ Այն կապում են Աստծո պատժի հետ, որ Աստված մեզ պատժել։ Աստված ամեն մեկիս փորձում է իր կարողությունների չափով։ Ինչու իմ երեխան է հիվանդ նրան առու։ Մենք չպիտի տրտընջանք, փնփնթամ, բերությամբ անցնես այդ ճանապարհը։Ողջույն, սիրելի հետևորդներ։ Այսօր մենք խոսենք մի շատ կարևոր հարցի շուրջը, որի մեջ մենք գտնվում ենք բոլորս, սկսած մեր ծննդից մինչև մեր կյանքի վերջը, փորձությունների մասին։ Հասկանանք ինչ է սա, ծանոթանանք նրանց տարբեր արտահայտությունների ձևերի մասին, որպեսզի կարողանանք համբերությամբ, իմաստությամբ եւ հեշտությամբ տանենք մեր այս կյանքում բաժին հասած փորձությունները։ Նախ հիշեցնեմ բոլորիդ, որ աշխարհում չկա գետ մի մարդ, որ անցած չլինի փորձություններով, որտեւ դրանք շատ անհրաժեշտ են եւ ունեն իրենց իմաստը։ Փորձությունների մասին, երբ որ մենք խոսում ենք, շատ կարեւոր է, որպեսզի հիշենք եւ ծանոթանանք մարդկության պատմությանը։ Աստվածաշնչից փորձությունների մասին մեզ հիշեցնում է Հոբի գիրքը, որը շատ իմաստություն է մեզ սովորեցնում։ Ինչպես Հոբը ենթարկվելով բազմապիսի բազմաբովանդակ փորձությունների, սկզբում անհանդուրժողաբար, հետո հասկանալով, զղջալով, ապաշխարելով, ավելի խորն է ճանաչում Աստծուն, եւ Աստված նրան պարգևում է առավել, քան նա ուներ։ Այսինքն, մենք ինչ պիտի հասկանանք։ Ամենակարևորը դա Աստծուն ճանաչելն է, Աստծուն հասկանալն է, չարն ու բարին տարբերակելով բարին ընդրելն է, որպեսի մենք ճանաչենք Աստծուն, հասկանանք մեր ծնունդը, ինչպես Աստված իր նախախնամությամբ, իր ողորմությամբ եւ սիրով ուզում է մեզ դաստիրակել, դեպի բարին ուղել, սովորեցնել, կրթել։ Այ սա է ընկած բոլոր փորձությունների հիմքում։ Մեզ ասած փորձությունների ընթացքում հենց առաջանում է շատ կարևոր մի հարց. ինչու ինձ հետ, ինչու ես։ Բայց մենք մոռանում ենք, որ մենք ինքներս ենք մեկ տարբերակում մեր եսը, իսկ Աստծո առաջ մենք հավասար ենք, եւ Աստված բոլորիս վերաբերվում է նույն սիրով եւ նույն ողորմությամբ։ Այս կյանքում մենք փորձում ենք Աստծո կողմից չարի եւ մարդկանց կողմից։ Աստված ինչու է մեզ փորձության ենթարկում, որպեսզի մենք ավելի ճիշտ ճանաչենք մեզ, որտեղ մեզ ամեն մեկից թվում է, որ մենք շատ խելոք ենք, շատ ճիշտ ենք եւ կատարյալ ենք։ Ահա փորձությունների ընթացքում մենք միայն զգում ենք մեր տկարությունը, մեր անզորությունը, մեր խեղճությունը, եւ միայն Աստված ճանաչելով սկսում ենք Աստծով իմաստանալ, զորանալ եւ ուժեղանալ։ Հաճախ փորձությունները չհասկանալով, այն կապում են Աստծո պատժի հետ, որ Աստված մեզ պատժեց։ Սերն ու ողորմությունը երբեք չի կարող պատժել։ Լավ հասկանալու համար պատկերացրեք, դուք ունեք երեխաներ, երբ որ ձեր երեխաները շեղվում են ինչ-որ վատ արարքների մեջ, դուք նրանց չեք պատժում, շատ սիրելով դուք ցանկանում եք, որ տարբեր միջոցներով նրանք ուղվեն, դարձի գան եւ իմաստություն ստանան, կրթվեն, որովհետեւ այդ շեղումները նրանց տանում են տարբեր վնասվածքների։ Օրինակ, դա կլինի խաղամուլությունը, դա կլինի վատ սովորույթները, դա կլինի թմրամուլությունը։ Փորձությունները մեզ տրվում են, որպեսի անտեսանելի եւ անզգալի մեղքերը, որ մեզ տարել են տարբեր խնդիրների,
տարբեր հիվանդությունների, մենք փորձությունների միջոցով շատ անգամ որ տրվում է հիվանդությունների ձևով, հասկանանք, սղճանք, ապաշխարենք եւ Աստծուն դառնանք, որտեւ Աստուի հետ միասին մենք կարող ենք զորանալ, ուժեղանալ եւ դիմակայել չարի փորձություններին։ Ինչպես արդեն ասացի, մենք գտնվում ենք նաեւ չարի փորձությունների ազդեցության տակ։ Ինչպես կարող է չարը մեզ փորձել։ Նույնպես, երբ որ մենք լինում ենք միայնակ հերացած Աստծուց, դառնում ենք թիրախ չարի համար եւ նա մեզ տանում է տարբեր որոգալների, անսպասելի, անհասկանալի, խճճում է մեր կյանքը։ Չարը մեր վրա կարող է ազդել տարբեր մտքերով, կպչուն մտքերով։ Օրինակ, շատ անգամ հիվանդները իրենք նշում են, որ գալիս են տարօրինակ մտքեր, կասկածելի, հաստատելով, որ Աստված չկա, որ Աստվածաշնչում գրվածները դրանք հեքիաթներ են, որ ոչ մի բան ճշմարիտ չէ։ Այդտեղ սա չարի փորձություններ են եւ հատկապես նրանք ակտիվանում են այն ժամանակ, երբ որ մարդ հասկանալով իր միայնակությունը եւ անզորությունը ուզում է թեքվել դեպի Աստծո։ Այստեղ նույնպես չպետք է վախենանք եւ հուսադվել, այլ ուղղակի պիտի ճանաչենք, տեսնենք չարի իրական գոյությունը, որովհետեւ շատ անգամ մարդիկ Աստծուն հավատալով մոռանում են, որ չարի կողմից տրված փորձությունները մեզ տանում են տարբեր վեճերի, կռիվների եւ թողնելով Աստծուն հիվանդությունների եւ այս պատկերը կապում են Աստծու հետ, որ Աստված մեզ պատժեց։ Ոչ սրանք չարի փորձություններ են, բայց հուսադրվելու կարիք չկա, որովհետեւ արդեն մենք պիտի հիշենք, որ Քրիստոս Փրկիչը մարդացավ Աստված, որպեսի մեզ օգնի, պահի, պաշտպանի, առողջացնի, եւ ինչպես հայր մեր զորավոր աղոթքը հիշեցնում է մեզ, Փրկի մեզ չարից, զիքոյ արքայությունը, զորությունը, հավիտյանս հավիտենից ամեն։ Որդյակ, եթե նվիրվում ես Տիրոջը ծառայելու, քո անձը փորձությունների պատրաստիր, ուղիր քո սիրտը, համբերիր եւ շփոթության մի մատնիր պատուհանների ժամանակ, կարչիր Տիրոջը եւ մի հեռացիր, որպեսի հետագայում բարձրանաս։ Ինչ էլ որ գա գո գլխին, ընդունիր հոժարությամբ եւ հաճախադեպ տարապանքների ժամանակ երկայնամիտ եղիր։ Զիվոսկին փորձվում է կրակի մեջ, իսկ մարդը տարապանքների բովում։ Հավատա Տիրոջը եւ նա կպաշտպանի քեզ, ուղիր քո ճանապարհը եւ հույսը դիր նրա վրա։ Ծունների մասին նարեկացին մեզ հիշեցնում է տարբեր աղոթներում, ի աղոթքում 3 մանուկների փորձությունը, կ աղոթքը, որը մեզ նույնպես 5 տակարանից հիշեցնում է Եգիպտոսի փարաոնի գլխին եղած փորձությունը, երբ որ փարաոնը իրեն համարում էր ամենաամենա եւ ամբարտավան էր, եւ այդ գլխին եկած փորձություններով տարբեր ձևերով, թե կենթանական աշխարհի, բուսական եւ այլն, նոր նա ճանաչում է իր էությունը, դարձի գալով սկսում է Աստծուն հավատալ։ Բայց երբ Աստված ակնարկ մրավ, հավետ գորոզաբար ուժգնությամբ զարկին հանեցին հաղթող կերպով, հալածեցին հպարտ ամբարտավանությունը փարավոնի բռնության խիստ գավազանին։ Ասոնք նմանություն են չարաչար թաքուն պատիժներու, որոնք չեն երևար, գաղտնաբար կվնասեն մերցնելու աստիճան հոգին տանջելով եւ ղրկվեցան պատժելու համար անօրինությունը հին եգիպտացոց։ Ինչպես արդեն ձեզ բոլորիդ հայտնի դարձավ, սիրելիներս, մենք չպիտի երկմտենք, վախենանք մեզ բաժին հասած կյանքի փորձություններից, որտեղ նրանք մեզ դարձնում են ավելի ուժեղ, խելոք, եւ հիշեք, որ
Աստված ամեն մեկից փորձում է իր կարողությունների չափով, ինչու՞, որովհետև ամեն մեկից խնդիրները տարբեր են։ Մենք նույնն ենք հավասար որպես սխալական մեղավոր, բայց այն խնդիրները եւ այն ճանաչողությունը, որ մենք պիտի ունենանք, ամեն մեկից մոտ տարբեր է։ Փորձությունների ժամանակ երբեք պետք չէ համեմատվել որևէ մեկի հետ, որտեվ դրանց բովանդակությունները, իմաստները տարբեր են։ Շատ անգամ սխալ է լինում այն հարցադրումները, որ մարդիկ սկսում են համեմատվել իրենց փորձությունների դաշտում, օրինակ, ինչու իմ երեխան է հիվանդ, նրան առողջ, ինչու նա ավելի հարուստ է, քան ես։ Այստեղ մենք պիտի հասկանանք, որ ամեն մեկին տրվում է մի ճանապարհով դառնալ Աստծուն։ Երբ որ փորձության ժամանակ մենք ճանաչում ենք Աստծուն եւ ամենակարողը դառնում ենք խոնար, Աստված ցանկացած դժվար բարդ իրավիճակում մեզ բացում է բոլոր հնարավորությունները, եւ այո, մանկատանը հայտնված երեխան կարող է դառնալ շատ հանրաճանաչ գիտնական, կամ շատ անգամ աղքատ ընտանիքից դուրս եկած մարդիկ դառնում են շատ հարուստ։ Այսինքն, փորձությունները դա դատավճիռ եւ ուղղվածություն չի, դա բերում է մեզ խոնարհության, իսկ Աստծո խոնարհությունը ձեր առաջ կբացի բոլոր դռները։ Ինչին ուշադրություն դարձնենք այս պահին, երբ որ մենք գտնվում ենք փորձության մեջ։ Հիմնականում մեր հետևորդները, հասկանալի է, մեզ դիտում են հիվանդությունների պատճառով։ Առաջի քայլը ձեր փորձությունը հաղթարելու, արդեն դուք իսկ կատարել եք, որ հետևում եք մեր YouTube-յան հաղորդումներին եւ դուք արդեն ունեք բազմապիսի տարաբնույթ գիտելիքներ կապված հավատի, մեղքերի, աղոթքի, ապաշխարանքի, զղջանքի հետ։ Երկրորդը, հիվանդությունների եւ փորձությունների ժամանակ մեզ նաեւ շեղում է շատ անգամ նախանձը, որովհետեւ մենք կենտրոնանում ենք շրջապատի վրա, ապրում ենք նրանցով, իսկ նախանձը իր հերթին ծնում է բազմապիսի այլ մեղքեր։ Մենք պիտի հիշենք, որ Աստված արդար է, եւ ամեն մեկը իր ճանապարհի մեջ փորձվում է, հետեւապես մենք մեր արդարությամբ չպիտի դատենք մարդկանց, որը սխալ է եւ հակառակը մեզ շատ զայրացնում է։ Երրորդը, մենք չպիտի տրտընջանք, փնփնթանք, դժգոհենք, սրտնեղվենք, որովհետեւ այս ձևով մենք չենք կարող դուրս գալ մեզ բաժին հասած փորձությունից, այլ համբերատար հավատալով ճշմարիտ Աստծուն, ուղղորդելով առաքելական եկեղեցուն, մասնակցելով պատարակներին, ապաշխարելով զղջանքով, նարեկացու աղոթներով, մենք կարող ենք դուրս գալ այս իրավիճակներից։ Իմ պրակտիկայում հաճախ հանդիպում է, երբ ինձ նամակներ են գրում, որ մենք մի ամիս կարդում էինք նարեկը եւ ոչինչ չփոխվեց։ Հարցը ժամանակի մեջ չի, որտեվ այսօրվա կյանքի առակ ռիթմի մեջ բոլորը ուզում են շատ արագ լինի փոփոխություն։ Ճանաչել, զննել, տեսնել քո եսը արագությամբ չի լինում։ Դա ժամանակատար մի process է, որ դու պիտի հաստատ հավատով համբերությամբ անցնես այդ ճանապարհը։ Երբ որ մարդ համբերություն չունի անցնելու իր փորձությունը եւ հետ է կանգնում, այստեղից արդեն պարզ դառնում է իր երկմտությունը եւ անհավատությունը։ Եվ հավատի ճանապարհին պիտի լինել համբերատար։ Այլապես, եթե մարդ չի ուզում անցնի այդ ճանապարհով, նրան ցուցված են այլ բուժական մեթոդները։ Ինչն է օգնում չտրտընջալուն եւ համբերատար սպասելուն։ Աներկմիտ, հաստատ հավատը Աստծո հանդեպ։ Մենք պիտի միշտ հիշենք, որ ժամանակի ընտրության հարցում որոշողը դուք չեք, այլ դուք հիմնվում եք Աստծո ճշմարտության եւ արդարությանը, հավատալով, որ կգա օրը եւ ժամը, որ դուք կլավանաք։ Իսկ մենք շատ հաճախ, նույնիսկ հավատի մեջ ինքնագործներություն անելով չենք համբերում եւ ինքներս ենք դնում
ժամանակը եւ կանոնները։ Եվ եթե այդպես նման մտածումով մենք երբեք չենք կարող դուրս գալ մեր փորձությունից։ Նման մտածումով մենք ուղղակի չենք տեսնում մեր աներևույթ գոռոզությունը, երբ որ մեր ներքին ճշմարտությամբ մենք ուզում ենք լուծել հարցերը եւ Աստծու հետ հարաբերվել։ Այստեղ տեղի նշել խոնարհության մասին, որի շուրջ մենք խոսել ենք մի քանի հաղորդումներ առաջ եւ խորհուրդ կտայի նորից նայեք այդ տեսանյութը, որպեսզի հասկանալի լինի, որ փորձությունների ճանապարհին առաջինը մեզ պետք է խոնարհություն, որտեւ դա մեզ կտա համբերությունը, որպեսզի կարողանանք անցնել այն ժամանակը, որը նախատեսված է յուրաքանչյուրիս համար։ Այո, փորձությունները տարբեր են։ Հիմա կներկայացնեմ մի դեպք ակնառու փորձությունների, որը ձեզ շատ բան կտա փոխելու ձեր մտածումները կյանքի եւ սեփական փորձությունների հանդեպ։ Ուստի կամուկ ծնվեց աղջիկս։ Ծնվեց ինձ կյանքի դասեր տալու, իմ աչքերը բացելու, իմ հայացքը կրկին առաստված ուղելու, իմ մեղքերի համար սեփական տանջանքներով հատուցելու եւ իմ հոգու փրկության համար։ Ծնվեց բժիշկների բնորոշմամբ կյանքի այդ անհամատեղելի ծանր ախտարոշումով, բնածին արատով, որի արդյունքում երեխան չէր կարողանա նորմալ աճել եւ զարգանալ, եւ ըստ մասնագետների անիմաստ էր նույնիսկ փորձել պայքայել երեխայի կյանքի համար։ Աշխարը փլվեց գլխից, ոտքերի տակի հողը երերաց։ Մի խոր անդուն բացվեց, որ ես գլորվում էի։ Չկար մի հնարան, մի ձեռք, որ բռնեի ու գլորվելուս ընթացքը կանգներ կամ գոնե դանդաղեր։ Չէի հավատում, որ դա ինձ հետ է պատահել, չէի համակերպում։ Քարացած սիրտս ավելի քարացավ։ Զգայրաններս պրկվեցին ու քարացան, արցունքի ոչ մի կաթիլ եւ ոչինչ չէի զգում։ Անաֆելի մեղքի զգացում ունեի, մեղավոր եզգում անցյալում կատարվածի համար, խելացի ճակերտների մեջ, կառուցած կյանքիս համար, երեխայիս վիճակի համար։ Հետո ինքնախարազանման փուլը վերափոխվեց մեղադրականի, սկսեցի մեղադրել բոլորին եւ ամեն ինչ, ինչ կատարվել էր ինձ հետ, սկսեցի բողոքել ամեն ինչից։ Մտածում էի, Աստված անտարբեր է գտնվել իմ նկատմամբ, կամ որ ինձ պատժել է, չգիտեմ ինչի համար, կամ որ երևի Աստված էլ չկա, եթե լիներ, ինչպես կպատահեր նման դաժանություն անմեղ երեխայի հետ։ Ուրեմն այդ բոլորը պարզապես հորինվածք է։ Նմանատիպ մտքեր պատահում է հաճախ բոլորի հետ ձեր կյանքում, որ նման փորձությունների ժամանակ մարդկային անզոր անճար մտածողությունը գալիս հանգում է այս կետին։ Հասկացա, որ ոչինչ չի մնում, բացի Աստծուն ապավինելուց, ու մտովի հանձնեցի Աստծուն աղջկաս, աղոթելով ու աղաչելով նրան ամեն բացվող օրվա համար։ Աստծու ողորմածությունը անսահման էր, նրա տված շնորները անգին։ Մայրական բնազդի ու սիրո վրա հենվելով, հույսով ու հավատով զինվելով, ուժ գտա մեջս ու պայքարեցինք։ Չնայած մասնագետների բացական սպասումներին, երեխան ուներ բոլոր կենսական ունակությունները, նորմալ աճում էր, ուտում էր, լսում եւ տեսնում էր, կառավարում էր վերջույթները, հաղորդակցվում էր շրջապատի հետ եւ ամեն անգամ դեմքին նայելով հանգստություն էր գալիս վրաս։ Ինձ թվում էր, Աստված խոսում է հետս ու իր միջոցով, ասելով, որ ամեն ինչ լավ է լինելու։ 3 տարեկան էր, որ սկսեց մի շրջան ամեն ինչի համար ինչ շնորհակալություն ասել, որ ինձ լողացնում ես, որ ինձ կերակրում ես, որ դու աշխարի ամենալավ մաման ես։ Սկսեցի հաճախ եկեղեցի գնալ աղջկաս հետ ու խնդրել Աստծուն, որ բացի մեր սրտերն ու իր աստվածային լույսով լցնի։ Աղաչում էի, որ լսի ձայնս, քանի որ զգում էի, որ խավարի մեջ ենք ու փակվել է ճանապարհը առաստված։ Աստծու կամքով սկսեցի կարդալ վաղուց գնված
եւ մոռացված Նարեկը։ Նարեկը բացեց քարացած սիրտս, լուսավորեց մտնած հոգիս, ցույց տվեց ճանապարհն առաստված, վերականգնվեց կյանքի նկատմամբ հետաքրությունս, գտա այն երջանիկ հոգեվիճակը, որ շուրջ 10 տարի կորցրել էի։ Սիրելի հետևորդներ, հույս ունեմ, որ այս կյանքի պատմությունը կոգևորի ձեզ բոլորիդ, որպեսի դուք հոնարությամբ, սիրով եւ համբերությամբ տանեք ձեր փորձությունները։ Ինչու հաճախ ես ներկայացնում եմ այս իրական կյանքի պատմությունները, որպեսի դուք տեսնեք, որ այս ամեն ինչ պատահում է կյանքում հնարավոր է, որ այս օրինակները ձեզ կօգնեն ձեզ բաժին ընկած փորձությունները հաղթարելու համար։ Ուրախ է, երբ այսօր առավոտյան կարդացի Գանեի մեկնաբանությունը, գոյ շնորհակալություն տեսանյութի տակ։ Ես ամեն վարկյան եմ շնորհակալություն հայտնում, հատկապես փորձությունների ժամանակ եւ օրհնությունների։ Այո, փորձությունների համար էլ մենք պետք է լինենք գոհ ու շնորհակալ։ Բարին ընդ ձեզ։